Պարոն Սաղաթելյան, դուք հայտարարություն տարածեցիք, որ հրավիրում եք ընդդիմությանը միասնական հանրահավաքի։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք դա հնարավոր համարում եք և արդյոք չեն լինի ընդդիմություն խաղացողներ, ովքեր կարող են որոշ խոչընդոտներ հանդիսանալ։ Գիտեք, ես ոչ թե ընդդիմությանը հրավիրել եմ հանրահավաքի, այլ մեկ այլ բան եմ ասել։ Ասել եմ հետևյալը, որ Հայաստանում գոյություն ունի ավտորիտար ռեժիմ, ով իր իշխանությունը պահելու և վերարտադրությունը ապահովելու համար ամեն օր ապացուցում է, որ պատրաստ է ցանկացած քայլի, ցանկացած ապօրինության։ Երեկվա ձերբակալությունը, դրանից առաջ տեղի ունեցած ձերբակալությունները, սպասվող ձերբակալությունները վկայում է այդ մասին։ Մեր առաջարկը հետևյալն է, որ ի միջի այլոց նոր առաջարկ չի, մենք մի քանի ամիս առաջ ենք այդ առաջարկը հնչեցրել, քաղաքական դաշտի դերակատար ուժերի հետ քննարկել ենք այդ առաջարկը, առաջարկի իմաստը հետևյալն է, որ կա ավտորիտար ռեժիմ, ով իր վարչական ռեսուրսով, հանցավոր դատական, քննչական ու դատախազական մարմիններով փորձում է քաղաքական ուժերի գործունեությունը սահմանափակել ձերբակալություններով, ճնշումներով, ապօրինություններով։ Եվ դրա դեմը առնելու մեր պատկերացրած լուծումը հետևյալն է, որ ընդդիմադիր ուժերը պետք է մեկտեղեն իրենց ջանքերը, չնայած նրան, որ մենք մրցակիցներ ենք առաջիկա ընտրություններին, բայց կան կարևոր կենսական նշանակության առաջնային հարցեր, որոնց շուրջ պետք է համագործակցենք։ Եվ այդ թվում մենք մտածում ենք, որ կարելի է համատեղ ընդդիմության միասնական հանրահավաք անել, հնչեցնել այդ հակազդեցություն դրսևորելու մեխանիզմները, ձևերը և այդ հարցի շուրջ ընտրությունների օրինականության հսկողություն, ազատություն քաղբանտարկյալներին ու այս թեմաների շուրջ անհրաժեշտ է լիարժեք համապարփակ համագործակցություն։ Այս առաջարկը նոր չի, որ հնչեցնում ենք, հնչեցրել ենք մի քանի ամիս առաջ, այս առաջարկով խոսել ենք դաշտի քաղաքական ուժերի հետ, ընդհանուր առմամբ կա փոխըմբռնում, որ դա անհրաժեշտություն է, բայց առթից օգտվելով, քանի որ երեկ նաև հաճախ հարցնում են, բա լավ, ո՞րն է ընդդիմության լուծումը այս իրավիճակում, մենք մեր լուծման առաջարկությունը հնչեցրել ենք, սրա մասն է խոսքը։ Բա ի՞նչ են ասում, որ այդքան զրուցել եք։ Ինչ ազդակներ եք։ Նայեք, մենք դեկտեմբեր ամսից խոսել ենք քաղաքական ուժերի հետ։ Ընդհանուր փոխըմբռնում կա, բայց նաև կա մի երևույթ, որը մեր համար անընդունելի է։ Կա երևույթ քաղաքական դաշտում, այս Նիկոլի լարած թակարդը, որ փորձում են շատերը մտնել դրա մեջ և հավելյալ չհամագործակցելու մասին պարբերաբար հայտարարություններ անել, դա նաև վնասում է այս օրակարգի շուրջ լիարժեք և ամբողջական համագործակցության։ Բայց սա չի նշանակում, որ դա այլևս հնարավոր չի, դա չի նշանակում, որ այս հարցը օրակարգում չի։ Մենք շարունակելու ենք խոսել այս թեմայով մեր գործընկերների հետ և իրավիճակն է նաև թելադրում։ Իրավիճակը բերելու է դրան, որ ինչ-որ մի պահի բոլորը հասկանալու են, որ դա անհրաժեշտություն է, որովհետև նորից եմ կրկնում, կա իշխանական ավտորիտար ռեժիմ, դրա դիմաց կան ընդդիմադիր տարբեր միավորներ։ Մեկ ուժ այս ռեպրեսիվ մեքենայի ապօրինությունների, հանցագործությունների դիմացը չի կարող առնել։ Այստեղ պետք է համակարգային պայքար ընդհանուր ուժերով, խոսքը սրա մասին։ Ինչի շուրջ կոնկրետ ինչ-որ մի կարևոր դետալ կա, որի շուրջ համաձայնություն չի ստացվում գալ, այսինքն խոսքը ոչ թե դուք ասում եք ընդհանուր առմամբ Տեսեք, ես դետալների մեջ, ես դետալների մեջ չմտնեմ, ես ասեցի երևույթը որն է, ես ընդունում եմ, որ բնականաբար մենք մրցակիցներ ենք, շատ բնական է, որ յուրաքանչյուր ընդդիմադիր ուժ ասում է, որ իր վարչապետի թեկնածուն ամենալավն է, իր ծրագիրը ամենամրցունակն է, սա շատ բնական երևույթ է, հակառակը աննորմալ կլիներ, եթե ասեին։ Աննորմալ կլինի, եթե որևէ քաղաքական ուժ ասի, ես ընտրություններին մասնակցում եմ, որպեսզի քվեարկեմ մեկ այլ ուժի։ Այս շատ նորմալ, հասկանալի մրցակցային առնվազն ընդդիմության մակարդակով ընտրապայքար է, բայց կան հարցեր, նորից եմ ասում, որ անհրաժեշտ է համագործակցել։ Ես շատ դետալների մեջ այս փուլում չեմ մտնի, որովհետև չեմ համարում այդ օրակարգը այլևս ավարտված։ Պարզապես հարմար նկատեցինք այն, ինչ որ մեր գործընկերների հետ խոսել ենք այս ժամանակահատվածում, նաև հրապարակային հնչեցնենք։ Պարոն Սաղաթելյան, իսկ կա որևէ ընդդիմադիր ուժ, որը հստակ համաձայնություն է տվել արդեն։ Այո։ Ո՞րն է։ Դե կարիք չկա, այսինքն անհատ առանձին ուժերի այս պահին նշելու, որովհետև խոսքը ստեղ մեկ կամ երկու ուժի համագործակցության մասին չի։ Խոսքը առաջին հերթին ընտրություններին մասնակցող ընդդիմադիր ուժերի մասին է եւ նաեւ ուրախ կլինենք, որ այն ուժերը, ովքեր չեն մասնակցում, իրենք եւս այս նախաձեռնությանը միանան, ընդ որում ձեզ ասեմ, սա որևէ մեկը թող չդիտարկի ինչ որ մի առանձին ուժի նախաձեռնություն, չգիտեմ, դրանք բոլորը երկրորդական խնդիր են։ Մենք կարող ենք այդ ընդդիմության միասնական հանրահավաքին հարթակել դուրս չգալ։ Այսինքն մենք բացարձակ խնդիր չունենք, բայց մենք պատրաստ ենք ամբողջ կազմակերպական ու մնացած հարցերը վերցնել մեր վրա, որովհետև գտնում ենք սա անհրաժեշտություն է։ Սա մեր համար իմիջիայլոց ինչ որ դիրքավորման ընդդիմադիր դաշտում, չգիտեմ ինչի խնդիր չէ, էլի մենք այդ հարցերը շատ վաղուց ենք հաղթահարել։ Մեր խնդիրը միասնական ուժերով, տեսեք, այսպես ձևակերպեմ, այս իշխանությունը պետք է հասկանա, որ շարունակ ձերբակալություններով չի կարող իր նպատակին հասնել, սա բերելու է փողոցային լուրջ հակազդեցություն։ Եթե ինքը սա չտեսնի, ինքը շարունակելու է սա անել։ Սրա դիմացը առնելու միակ ճանապարհը պատշաճ պատասխանն է, հակազդեցությունն է։ Հակառակ պարագայում այս մարդը սենց գնալով որոշելու է, որ բոլոր քաղաքական ուժերի նախընտրական շտաբների գործունեությունը օրենքից դուրս է։ Ամեն օր մի հատ կեղծ զապիս հրապարակելու է, մի շտաբի պետ ձերբակալի, մի ակտիվիստ ձերբակալի։ Է լավ, այսինքն սենց ընտրությունների են մասնակցում։ Իսկ սրա համար ինքը կարծես թե կանաչ լույս ունի։ Եվրոպական որևէ կառույց չի արձագանքելու, չի դատապարտելու, եւ այդ մասին կարծես բացահայտ ասում են արդեն։ Իսկ կա ինչ-որ դեդլայն, որ դուք տվել եք ընդդիմադիր ուժերին, որ մինչև այս ժամանակահատվածը ձեզ պատասխան։ Ես կարծում եմ, որ դա պետք է լինի մինչև ընտրարշավի սկսելու պրոցես։ Դա նաև սիրուն ուղերձ կլինի հակաիշխանական զանգվածին։ Դա լավ ուղերձ կլինի ընդդիմադիր մարդկանց, որ տեսեք, չնայած մենք մրցակիցներ ենք, տարբեր հարցերում ունենք տարաձայնություններ, ունենք անհամաձայնություններ, սկսած ծրագրային դրույթներից վերջացրած թիմերի միջև տարբեր հարցերից, բայց կան առաջնային կարևոր հարցեր, որը ազատ, թափանցիկ, ժողովրդավար ընտրությունների անցկացնելու պահանջի շուրջ եւ այդ ընտրությունները հսկելու մեխանիզմների շուրջ ունենք համաձայնություն եւ ստեղ համագործակցում ենք։ Խոսքը սրա մասին ընդամենը։ Այդ օրակարգից դուրս մենք մրցակից ենք։ Պարոն Սաղաթելյան, իսկ ինչ եք կարծում, քաղբանտարկյալների ազատ չարձակումը իշխանության վախերով է պայմանավորված, այսինքն վախենում են հավասար պայքարից։ Այո, այո։ Այսօր մեր Հայաստան դաշինքի ցուցակի առաջին երրորդից երկու հոգին գտնվում են անազատության մեջ։ Այսօր Բագրատ Սրբազանը գտնվում է անազատության մեջ։ Այսօր Սամվել Կարապետյանը գտնվում է անազատության մեջ։ Եվ բազմաթիվ ներեմ բոլոր նրանք, Վարդան Ղուկասյանը գտնվում է անազատության մեջ։ Բոլորի անունները հիմա շատ երկար այդ ցանկը չեմ տալիս։ Սա ինչ է նշանակում։ Հենց նույն քաղբանտարկյալների ազատ արձակման պահանջով ընդդիմությունը միասնական ասելիք ունի, թե ոչ։ Իսկ այս շղթան կշարունակվի, պարոն Սաղաթելյան, մինչև ընտրությունները։ Եթե հակազդեցության չարժանանան, այո, որովհետև այս չարիքի ռեժիմը իր վերարտադրելու միակ հնարավորությունը մնացել է այս ապօրինությունները, ձերբակալությունները, հալածանքը եւ տարբեր ուժերի գործունեության սահմանափակումը։ Ինքը այլ հնարավորություն չունի վերարտադրվելու, որովհետև ինքը վաղուց չունի ժողովրդի աջակցություն։ Հետևաբար ինքը գնում է այս ճանապարհով։ Փառք Աստծո, այսօր ընդդիմության միասնական քվեն շատ ավելի մեծ է, քան իշխանության։ Այստեղ արդեն ինչ է մնում։ Համապատասխան վերահսկողություն, այս ապօրինությունների դեմ առնելու կամք, բայց ոչ թե Facebook-ով, խոսքով, հայտարարությունով, այլ գետնի վրա։ Իրանք պետք է հասկանան, եթե որևէ կուսակցության չգրանցեցին, դրա դիմաց ունենալու են շատ մեծ հակազդեցություն։ Եթե շարունակեն ձերբակալությունները, կարող է մինչև ընտրություններ չհասնեն, որովհետև ժողովրդի համբերության բաժակը լցվի, դուրս գան, ցույց տան իրենց տեղը։ Խոսքը սրա մասին։ Պարոն Սաղաթելյան, ամեն դեպքում երկու ուժեղ, Ուժեղ Հայաստանն է եւ Առաջարկ Հայաստանին է, Գագիկ Ծառուկյանին է։ Մինչ այս պահը ոչ մի արձագանք իրենց ճամբարներից չի եղել։ Այս պահին ձեռնպահ կմնամ առանձին ուժերի կեցվածքի մասին խոսելու։ Մենք դաշտի հիմնական ուժերի հետ խոսել ենք, այդ խոսակցությունը շարունակվում է, այնպես չի, որ ամեն ինչ վերջացած է կամ այս խնդիրը փակ է։ Այս առաջարկն էլ նոր չի։ Առաջարկը քանի ամիս է, կա, օրակարգում է, խոսել ենք, շարունակելու ենք խոսել եւ լիահույս եմ, որ հաջողության կհասնենք։ Հրապարակային հնչեցնելու պատճառը նա էր, որ անընդհատ հարցնում են, լավ, ինչ եք առաջարկում այս իրավիճակից։ Մենք այդ առաջարկը վաղուց ունենք սեղանի վրա, այս անգամ որոշեցինք հրապարակային ասենք մեր պատկերացումը, առաջարկը սա է։ Ընդ որում ձեզ ասեմ, այնպես չի, որ լավ, այս պահին այսքան ասեմ։ Այսինքն մենք մեր մասով, այսպես ասեմ, անելու ենք առավելագույնը, դա նաև մեր անցնող 5 տարին դրա մասին խոսում է, էլի։ Ձեր թիմը բազմիցս հրապարակային հայտարարել է, որ ընտրությունների արդյունքների պարագայում էլ պատրաստ է համագործակցել բոլոր այն ընդդիմադիր ուժերի հետ, ովքեր պայքարում են իսկապես այս իշխանության դեմ։ Բայց եթե չեմ սխալվում, նման հրապարակային հայտարարություն այլ ընդդիմադիր ուժերից մենք չենք լսել, որ իրենք պատրաստ են բոլորի հետ համագործակցել։ Այս պարագայում ուզում եմ հասկանալ, որքանով է հավանական այդ միասնականությունը եւ քաղաքացին կտեսնի արդյոք այդ միասնականությունը։ Տեսեք, մենք միակ ուժն ենք այս պահին ընդդիմադիր, ով շատ հստակ հայտարարել է, որ այո, ընդդիմադիր դաշտի քաղաքական միավորները մեր այսօրվա եւ վաղվա պայքարի գործընկերներն են, այլ ոչ թե թիրախ, եւ այո, եթե այդ համագործակցությունից է կախված լինելու այս իշխանության հեռացումը, մենք համագործակցելու ենք։ Ես չեմ հասկանա այն ուժերին, ովքեր այդ համագործակցությունը բացառում են։ Եթե մի ուժ կլինի, որ միայնակ կարողանա հաղթել եւ ձևավորել իշխանություն, խնդրեմ, շատ տրամաբանական է, ինչի պետք է համագործակցի։ Եթե չկա այդ մի ուժը, որ առանձին կարող է, ես չեմ կարող բացատրել կամ հասկանալ, թե ինչու չեն համագործակցում, տեղիք տալով նիկոլական այդ տեղեկատվական հոսքերին։ Հետևաբար այդ հարցը մեզ ուղղված չի, մենք շատ հստակ ու շատ ուղիղ այդ մասին ասել ենք։ Ովքեր չեն ասել, իրենց պետք է այդ հարցը ուղղեք եւ ես կարծում եմ, որ ընդ որում ես էլ ասում, մենք շատ ուրախ ենք, որ ի տարբերություն 21 թվականի այս անգամ ընդդիմադիր դաշտում կան նոր ուժեր, կան խոշոր խաղացողներ, որը ավելի նպաստավոր է դարձնում այս իշխանության հեռացման հեռանկարը։ Մենք այնքան անկեղծ, այնքան պարզ, այնքան ուղիղ այդ մասին ասել ենք, որովհետև որևէ ընդդիմադիր ուժ որքան քվե կհավաքի, քանի մանդատ կունենա, եթե այս իշխանության վերարտադրության կանխման հարցը չենք լուծում, այդ մանդատները արժեք չեն ունենալ։ Հետևաբար մենք եւ ողջունում ենք, եւ ուրախ ենք, որ դաշտում կան նոր խոշոր միավորներ։ Այս իմաստով մենք համագործակցության բոլոր եզրերը տեսնում ենք, ուղիղ հայտարարել ենք այդ մասին եւ նախընտրական, եւ հետընտրական շրջանում։